Ժողովուրդ ջան, բարի ուշ երեկո, եկել եմ իմ համար։ Այն որ չեք պատկերացնի, ինչքան սենց հագեցած օր ենք ունեցել։ Մի հատ խնդրում նայեք, ինչքան ծաղիկներ են ինձ նվիրել, որ չգիտեմ, կեսն էլ ներքևն է, ռեսեփշնում ենք թողել, այս կեսը բարձրացրել եմ վերև, կեսն էլ թողել եմ այնտեղ ու լիքը նվերներ եմ այսօր ստացել։ Ես անչափ շնորհակալ եմ ձեզ, ձեր ուշադրության համար, ձեր վերաբերմունքի համար։ Ես ուղղակի հիացած եմ ձեզնով, հիացած եմ ձեր վերաբերմունքով։ Գորիս, դուք ամեն ինչ անում եք, որ ես էլի գամ, որտեվ լուրջ եմ ասում, այս ամեն ինչը, չգիտեմ, արժի ամեն ինչ։ Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ով այսօր մոտեցավ ու լիքը ջերմ խոսքեր ասեց։ Ես ավելի քան վստահ եմ, որ ամառը մենք նորից վերադառնալու ենք, նորից գալու ենք արդեն Նինայիս ու Արտուրի հետ, ոչ թե նկարահանման համար, այլ հանգստանալու համար ու մի քանի օր կմնանք։